այսպես ուշադրություն։ Հունաստանցի միլիարդատիրուհի Մարիա Միլոնասը որոշել է հայկական բանակին Արցախին նվիրաբերել մի ողջ կարողություն։ Այս մասին միլիարդատիրուհին ասել է. Գրեթե 100 տարի է անցել թուրքերի կողմից հույների ցեղասպանությունից, որից անմիջապես առաջ էլ եղել է հայերի ցեղասպանությունը, եւ հույները հայերին ընդունում են որպես բարեկամ ժողովուրդ։ Այսօր մենք տեսնում ենք, որ մեր բարեկամ ժողովուրդը հայտնվել է անելանելի վիճակում։ Նրան հարկավոր է օգնություն, օգնություն առաջին հերթին բարձրաձայնել խնդիրը, որ այդ ցեղասպան ազգը կրկին շարունակում է իր գործելաոճը ցուցադրել։ Անձամբ եմ հետաքրքրվել, թե ինչ է կատարվում Ղարաբաղում եւ արժե օգնել Ղարաբաղի ժողովրդին, հայերին, թե ոչ։ Եվ միանշանակ կարող եմ ասել, որ այո, արժե, եւ ինձ պետք է միանան բոլոր նրանք, ովքեր դեմ են ահաբեկչությանը։ Այնտեղ այսօր գործում են ահաբեկչական խմբավորումներ ընդդեմ խաղաղ բնակչության։ Ես տեսա, թե ինչպես են անմեղ երեխաները փախնում իրենց տներից, եւ այդ փախուստը լինում էր լավագույն տարբերակը։ Նրանք կարող էին սպանվել, եւ այդ սպանությունները թուրքերի կողմից լինում է ոչ սովորական, այլ խոշտանգումներով, անմարդկային գործելաոճով։ Նրանք կարող են անմեղ երեխաների մասնատել եւ 1 գրամ խղճի խայթ չզգան։ Այ այսպիսի ազգերի հետ գործ ունի այսօր աշխարը, եւ ինչ է, մենք աչք ենք փակելու այսպիսի գործելաոճի վրա, իսկապես չի կարելի աշխար, չի կարելի աչք փակել, չի կարելի լռել, եւ միայն պետք է այսօր մենք կանգնենք ահաբեկչության դեմ պայքարող այս փոքրիկ երկրի կողքին։ Իսկ ինչպես կարող ենք դա անել? Բարձրաձայնենք խնդիրը, բոլորս մեր անձնական պատժամիջոցը կիրառենք Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ։ Օրինակ, ես երբեք այլևս չեմ հանգստանալու Թուրքիայում, չեմ այցելելու Թուրքիա կամ Ադրբեջան, եւ չեմ օգտվելու որևէ թուրքական կամ ադրբեջանական ծագում ունեցող իրից, ապրանքանիշից, ամեն ինչից։ Դա անընդունելի է ինձ համար։ Ես չեմ կարող իմ միջոցները օգտագործելով զինել թուրքերին, որպեսզի նրանք էլ խաղաղ բնակիչներ սպանեն, վաղը մեզ են սպանելու, եթե մենք հանդուրժենք այսօրվա գործելաոճը, այսօրվա ոճրագործությունը։ Եվ ես որոշել եմ փոքրիկ Ղարաբաղի համար մի մեծ գործ անել, իմ ընկերների, ծանոթ բարեկամների հետ միասին հավաքել ինչ որ չափի գումար եւ դա փոխանցել Ղարաբաղին մարդասիրական նկատառումների համար։ Ես այդ ֆոնդում դրել եմ իմ ամառանոցը, 2 մեքենաներս, 1 բանկային հաշիվ, որում կա մի քանի միլիոն, եւ իհարկե մեր ընտանիքին պատկանող սուպերմարկետների ցանցից մթերք եւ դեղորայք եմ ուղարկելու 1 ինքնաթիռ։ Ընկերներիցս, բարեկամներիցս շատերը արդեն իսկ իրենց ցանկությունն են հայտնել միանալ այս ազնիվ գործին։ Կոչ եմ անում նաև համաշխարային հարուստներին, մեծ ճանաչում ունեցող մարդկանց, եթե չեք ուզում կամ չեք կարող ֆինանսական կամ նյութական օգնություն ցուցաբերել Արցախին, ապա ձեզանից հաստատ որևէ բան չի գնում, գոնե ձեր լսարանին ներկայացնեք, ինչ է կատարվում Արցախում։ Հաստատ իմացեք, բոլորը ուզում են իմանալ իրականությունը, իսկ իրականությունը մեկն է՝ տերորիստները հարձակվել են խաղաղ բնակչության վրա, եւ սա մարտահրավեր է աշխարհին, իսկ աշխարհը լռում է, քանի որ այդ աշխարհը չի պայքարում է տերորիստների դեմ իշ տարածքում։ Շատ ցավալի է, երբ որ մենք լսում ենք, թե Ֆրանսիայում, թե որևէ այլ եվրոպական երկրում չզոհացնում են տերորիստի, ողջ աշխարհը ցավակցում է այդ երկրին, ողջ աշխարհը միանգամից կանգնում է այդ երկրի կողքը, բայց Արցախում արդեն ամիսու կես է, ինչ ընթանում է ռազմական գործողությունները Արցախի ժողովրդի եւ տերորիստների միջեւ, աշխարհը լռում է, որտեղ է այդ արդարությունը, որտեղ է այդ եվրոպական դեմոկրատիան։ Այո, հոտս է ցնդել, չկա այդ հասկացողությունը, բայց սիրելիներս, այդ նույն գործելաոճը հասնելու է ձեր տները, ինչպես որ եղավ հույների հետ, այնպես էլ լինելու է նույնը ձեզ հետ։ Լռելը նաև հանցագործությանը խթանել է, եկեք չխթանենք այս հանցագործությունը, քանի որ պատասխանատվությունը նաև մեզ է բաժին հասնելու։ Սիրելի հայեր, եթե կարդում եք սա, ապա իմացեք, որ հույները ձեր կողքին են, ապա իմացեք, որ գիտակից մարդկությունը ձեր կողքին է, մենք աջակցում ենք ձեզ, և դուք վստահ եղեք, որ դուք հաղթելու եք, և դուք եք, որ դուրս եք գալու աշխարհի առջև պարզ ճակատ
ճակատով եւ աշխարհն է ձեր աչքով գլուխ կախելու սիրելի հայեր դուք եք որ աշխարհին այսօր փրկում եք ահաբեկիչներից տերորից դուք եք որ ձեր այս քայլով գրավում եք աշխարհի քաղաքակրթությունը եթե քաղաքակրթություն ապա դա Հայաստանն է եւ Արցախն է որևէ երկիր քաղաքակիրթ իրեն չի կարող համարել երբ այս գործընթացը կանխելու համար էական քայլեր չի արել Եվ այսպես ուշադրություն սիրելի հայրենակիցներ, Փաստորեն պարզվում է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կարող է շուտով գնալ այն աշխարհ, ոչ նրան չեն ենթարկելու Նեմեսիսի, նա ուղղակի շատ ծանր հիվանդություններով է տարապում, որոնք չունեն բուժում։ Վերջերս համացանցում տարածվել էր տեսանյութ, որտեղ Էրդողանը մզկիթում աղոթելու ժամանակ ուշագնաց է լինում եւ տեղափոխվում է հիվանդանոց, եւ Թուրքիայի աղբյուրները հայտնում են այն մասին, որ Էրդողանը տարապում է ամբուժելի քաղցկեղով։ Թուրքական աղբյուրների փոխանցման պարզել են, որ Էրդողանի շքեղ առանձնատուն հաճախակի է այցելում շտապօգնության մեքենան։ Եվ վերջին դեպքերը, թե ինչպես Էրդողանը հանրային վայրերում ուշագնաց լինում, փաստում են մի բան. Ծերուկի ժամանակը եկել է։ Մասնավորապես թուրքական աղբյուրները հայտնում են, երկու օր է Թուրքիայի նախագահը լռում էր, չպատասխանեց Ֆրանսիային, չպատասխանեց ահաբեկչությանը, որը կատարվում էր Եվրոպայում։ Պարզվում է, որ Թուրքիայի նախագահը այդ ժամանակ անգիտակից պարկած էր վերակենդանացման բաժանմունքում։ Եվ սա որքան էլ որ թաքցնում էին իշխանական աղբյուրները, սա հայտնվել է ժողովրդի քննարկման կիզակետում։ Որքան էլ որ Թուրքիայի նախագահ ցույց տա, որ իր մոտ ամեն ինչ լավ է, սակայն նա հասկանում է մեկ բան, մնացել են հաշված ժամանակներ, եւ ակնհայտ է դառնում մեկ բան, վերջին գործողությունները Թուրքիայի կողմից Էրդողանի հրամանները եւ այս ագրեսիան դուրս է գալիս նրանից, որ Էրդողանը ագրեսիվ է դարձել իմանալով իր ամբուժելի հիվանդության մասին, հասկանալով որ մահվան օրը մոտ է, նա ագրեսիան թափում է թե թուրքերի եւ թե բոլոր ազգերի վրա. Ինչու սկսեց Ղարաբաղում պատերազմը հիմա, քանի որ Էրդողանը ներքուստ վստահ չէր, որ կկարողանա երկար ձգել, իսկ Թուրքիայի հաջորդ նախագահն էլ, ինչ գիտենք, կարող է մերժել Ադրբեջանին, չէ՞ որ ոչ բոլոր թուրքերն են այսքան արնախում։ Եվ այս ամեն ինչը ավելի հաստատուն դարձրեց այն, որ Թուրքիայի ներսում տարածվում են տեղեկություններ, որ Թուրքիայի նախագահը ուզում է իրեն հաջորդի իր տղան, ով այս պահին էլ զբաղվում է Սիրիայից Ադրբեջան վարսկաններ տեղափոխելու գործընթացով։ Թուրքիան նմանվում է Ադրբեջանին, իշխանությունը փոխանցվելու է ժառանգաբար, եւ տեղեկություններ էին տարածվել, որ մեկ ամիս է ինչ պարբերաբար Էրդողանը մեկնում է Գերմանիա, այնտեղ հատուկ բուժումներ անցնելու։